կողմից կարծես թե մեզ կարող են բանտեսական խոսակցություն, բայց ինձ կողմից սա իրական քաղաքականություն է եւ այդ քաղաքականությունը առաջիկա հենց սեպտեմբերին մտնելու է Տավուշի մաս եւ արդեն հաջորդ տարիներին մտնելու է բոլոր դպրոցները փուլային տարբերակով։ Հետեւաբար այս հնարավորությունը ոչտեղ չէ։ Ժամանակ, մենք գագային ենք, եսեր առաջինն եմ քննում, չէ՞։ Ես նկատի ունեի այս պետական ծրագիրը, բայց շատ ուրախ եմ, որ մենք ունենք նաև այս իրականությունը, որտեղ սա իրականություն է, որը գալիս է լրացնելու մեր համատեղ ջանքը։ Եվ սա հեշտացնելու է մեր բոլորի գործը, որտեղ մենք նույն փոփոխությունն ենք ուզում ստանալ, դա ստանում ենք տարբեր կողմերից, տարբեր ուղղություններով, բայց ի վերջո սիներգետիկ արդյունքը ստացվելու է, որտեղ նույն ուղղության համար ենք ջանք դնում։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս հնարավորությունը կա։ Գիտեմ, որ սովորաբար միշտ նախարարությունը հանդես է գալիս դպրոցների համար իբրև պատժի չողակը, որ ներողություն անկեղծության համար, որ երբեմն նաև եթե տեղերում դպրոցները չեն ուզում որևէ բան անել, միշտ նաև ասում են նախարարությունը չի թողի, մեծ մասամբ նախարարությունը ընդհանրապես այդ հարցերի հետ որևէ գործառույթ չունի եւ առաջություն չունի, բայց հանդես է գալիս իբրև, այսպես ասեմ, այն հերթինակավոր աշխատը, որին ուղում են ինչ-որ բան չանելու համար։ Հիմա ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ այն փոփոխությունները, որոնք այստեղ նախատեսվում են եւ առաջ են մղվում, դա ոչ միայն նախարարության կողմից որևէ կեր չի բացասական արձագանք ստանում, այլ հակառակ մենք պատրաստ ենք ամեն կերպ աջակցել, որտեղ այս նախագիծը մեզ համար նաև մոդելային է, որը մենք փորձելու ենք իրարել, նաև դրա արդյունքները հասկանալով, դիտելով այն նաև որպես փորձարկման մի միջավայր, քննարկել եւ հասկանալ դրա մյուս դպրոցներում տարածման ու ներդրման հնարավորությունները։ Եվ այստեղ է, որ ձեր դպրոցները ստանալու են շատ մեծ առավելություն, որտեղ ձեր դպրոցները արդեն ունենալու են փորձառությունը, դուք արդեն կկարողանաք ինքներդ հանդես գալ որպես մենթոր դպրոցներ այլ դպրոցների համար, ձեր ուսուցիչները կարող են հանդես գալ իբրև վերապատրաստող ուսուցիչներ մյուս դպրոցների ուսուցիչների համար, հետևաբար սա նաև մի հնարավորություն է, որը ուղիղ ճանապարհ է բացելու նաև ձեր դպրոցների զարգացման, նաև ձեր որպես մասնակիցի զարգացման համար։ Հետևաբար ես առաջարկում եմ լինել նախաձեռնող, լինել ակտիվ, չվախենալ խոսել խնդիրներից, այդ խնդիրները ոչ թե մեղադրանքներ են ուղված մեզ, ուղված մեր անձին, այլ դրանք ուղղակի բաց խոսակցություն են, առանց որի զարգացում հնարավոր չի։ Եթե մենք պատրաստ չենք խոսել մեր խնդիրների մասին, նշանակում է մենք չունենք նաև հետևաբար ես առաջարկում եմ, մենակենք, խոսենք եւ առաջ գնանք, որպես որ եւ այստեղ նաեւ երկու նախաձեռնության մասին նշեմ, որը այս ամառային աշխատանքների հետ ուղղակի են մարզառազմական ճամբարների մասով։ Արդեն իսկ պլանը նշեցի, ես ուզում եմ շեշտել, որ մարզառազմական ճամբարի թեպ նախնական զինվորական պատրաստականության առարկայի արտադիր բաղադիր ներդրվելու է նոր չափորոշչով 11-րդ դասանցների համար իբրև արտադիր, այսինքն այդ ճամբարի համար կլինի նաև պետական ֆինանսավորում, որ մենք արդեն նախատեսել ենք։ Դրա տևողությունը այս պահին կազմված ծրագրի համաձայն 12 օր է, որը իր մեջ ներառում է տարբեր կարևոր թեմաներ։ Ծրագիրը քննարկված է այդ ոլորտային գերատեսչությունների ռազմական բուժերի հետ, բայց մենք կարծում ենք, որ փորձարկումից հետո հնարավորություն ունենանք նաև վերամշակել։ Եվ երկրորդ մեր նախաձեռնությունը, որը այստեղ ավելի շատ սերտ կողակում է առաջիկա պլաններին, հայրենագիտական արշավներ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդ ուղղությունը նույնպես ծրագրի նախագծի ուշադրության կենտրոնում է, որտեղ մենք ուզում ենք հայրենագիտական արշավները դարձնել պարտադիր բաղադրիչ, հատկապես միջին դպրոցի 6-7 դասարաններին, որտեղ
Գիտեք, նոր չափորոշիչների համաձայն մենք ունենք իմ հայրենիքը առարկան և ուզում ենք այստեղ հայրենը ճանաչել հենց երեխայի անմիջական միջավայրի և իր համայնքից, որովհետև սովորաբար նաև այստեղ պարոն Հաջանյանն էլ շատ լավ ասաց, որ մենք ինքնության պահպանման անհրաժեշտության մասին խոսեցինք. Պահպանում բառը պետք չի օգտագործել։ Ինքնության նորացում, ինքնության զարգացումը կարծում եմ ճիշտ է բնութագրում այս վիճակը։ Դեռ մենք պիտի ինքնությունը ճանաչենք և մեր ինքնության հիման վրա նաև ճանաչենք այն խնդիրները, որ մենք ունենք և դրանովից առաջ գնալու հնարավորություն ստեղծենք։ Եվ կարծում եմ, որ այստեղ սեփական համայնքը ճանաչելը պատմության տարբեր դարաշրջանների մասին ենք ասում։ Ցանկացած համայնքում մեր երկիրը հրաշալի մի տեղ է պատմությունը սովորելու համար։ Մենք գալիս էինք ճանապարհին, պարոն էինք ցույց էր տալիս քարերը։ Եվ մենք խոսում էինք այն մասին, որ այդ քարերը մի կողմից թվում են շատ աննշատ և պատահական այնտեղ հայտնված, բայց իրենք ցույց են տալիս, որ նախկինում այստեղ հաստատ բնակավայր պետք է եղած լինի, և իրենք իրենց վրա մշակման հետքեր են բնում։ Սա երեխաների համար կարծում եմ իրենց ճանաչողական հետաքրքրությունը պահելու ամենահիանալի ձևերից մեկն է։ Գնալ, ուսումնասիրել իրենց սեփական տարածքը, հասկանալ այդտեղ պատմության ինչ շերտեր կան, և եթե խոսում ես այդ ուրեմն իրադարձությունների, դարաշրջանների մասին, այստեղ ինչպես է քո սեփական համայնքը, քո սեփական տարածքը անցել այդ դարաշրջանների միջով։ Սա կբերի նրան, որ անգիր անելու կարիքը չեն ունենա, որտեղ դա կլինի մեր սեփական պատմությունը, որը մենք արյան միջով, որ մենք մեր ամեն մի բջիջով ընկալում ենք, հասկանում ենք, ճանաչում ենք, զգում ենք դա մեզ մոտ է։ Եվ ես ուրախ եմ, որ սա նաև գաղափարական դիմքում է դրված, ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, վստահ եմ, որ նախարարությունը ամեն կերպ կփորձի աջակցել և որ սա մեզ համար ռազմավարական ուղղություն է։ Եվ սիրելի գործընկերներ, ընտրում եմ ձեր կողմից էլ նույն պատրաստականությունը պահել, առաջարկել, փորձել, սխալվել, դրա դա սովորել, դա կարծում եմ ամենակարևոր բանն է, որ մենք պետք է փորձենք անել այս ժամանակում, որ մեզ յուղական ճամբարները ամենավարում գնաստով, որպես նախագծերով ուսուցման բաներ է, շատ կարևոր է, որտեղ ասում եմ են ինչ-որ մտնում արդեն նոր չափորոշը չէ, այդ շատ կարևոր է, որ նախագծերով ուսուցման են փորձը, որ մենք ունենք սեբաստանցիները ունենք, որ ուսուցիչները իրենց հետ կբերեն ճամբարներ, սովորողները կբերեն, այդ կարող է օգտակար լինի ոչ միայն Գագարին պրոյեկտորների համար։ Շատ լավ, համեցեք, եթե կա կարևոր էական բան, մեր 90 րոպե ինչպես խոստացել էինք, հա՞։ Համեցեք, շատ չբովակ։ Ուղղակի մասին, որ նախարարության ընդհանրապես ներկայացնում ենք որպես պատժիչ գործը, դա հիմնական մասը կարևորն է, որ գործերը կներկայացնենք կամ նախարարությունը չի համաձայնում, բայց ի պատիվ այսօրվա աշխատակազմի նախարարության ցանկացած ողջախոհ առաջարկություն է ցիրանում քննարկում եւ բարձր, հա՞, անկեղծ ասած, իրականում չեմ ուզում գովալ, բայց երեկվա լուրջ քննարկումից նաև նախարարին հետ մասնակցում ենք 28-ի տրանտակ 28-ի ազգային ծրագրի ընդգրկման առումով, երեկվա այդ զբաղվածությունից հետո այսօր այստեղ այդ չափել կարևորել է այդ աշխատանքները և հիմա մենք երկու բառով ուզում եմ ասել, որ այո, ի պատիվ մեր առաջա
տարածաշրջանի մեր մարզի ազգաբնակչության Դարբլյան պարոն Աղաջանյանի իմ պատիվ ձեր ընտանեկան հիմնադրամի, դուք նույնիսկ գնացիք այն քայլի, ես մի կանգամ չասեմ, գնացիք այն քայլի, որ դպրոց էին կարգավիճակը նույնիսկ փոխեցիք, դարձրեցիք բաց դպրոց հիմնադրամ, որպեսզի կարա ձեր նպատակները իր ձեր իրականացնեք, բայց ինչ առումով կարծես թե ոչ ամբողջովին իրականացավ, հիմա այդ մեկ ծաղկով, ոնց որ բնակչության առումով ծաղկունքը արդեն մի քանի ծաղիկներ, ուզում ենք այս Գագարին հիմնադրամ, Գագարին նախագծի միջոցով արդեն իրականացնել և երևի իմ գործընկերները գիտակցելով այդ պատասխանատու իրավիճակը, իրադրությունը, մեզ թույլ կտան ոչ միայն այս տարածաշրջանի բարձունքները բարձրանանք, այլ Դարբլյանը անցել է դեռ արդեն տարածաշրջան մի կողմ են, մի փոքրել այն կողմ, մարմաղան է բարձրանում, հուսով ենք մենք այդ 6 դպրոցը կդարձնենք սկզբից 16-26, հետո մեր մարզի արդյունք 26 դպրոցները միավորելով բոլոր բարձունքները միասին կանցնեն և իրականացնեն մեր նպատակները։ Կատարելու համար բավարար է մեկ ցանկություն, իսկ չանելու համար 1000 պատճառ կգտնենք։ Սիրելի գործընկերներ, մեկ ցանկությունը բավարար է մեր նպատակը պրոյեկտը իրականացնել, եկեք ասենք, որ այս նաև ցանրաբերված ժամանակաշրջանում էլի ժամանակ ենք գտել, հավաքվելու և քննարկելու, բնականաբար այս ժամանակաշրջանում։ Մենք պայմանավորվեցինք, որ բոլոր նյութերը այսօր, որ կար էլեկտրոնային են, ավելի մանրամասն ներկայացված են մեր կայքում, մեր բլոգում, բլոգը սիրելի դարձրել, մի քաշվեք խնդիրներ կլինեն Զարայի հետ, ուրիշ, ես միշտ մատչելի եմ, ցանկես հեռախոսը ծանոթ անծանոթի չեմ նայում, միշտ վերցնում եմ, էլեկտրոնային հարցերով պատասխանում եմ, մի խոսքով մատչելի ենք բոլորս, այդ շատ կարևոր է, հատկապես առաջարկների մասով մի հատ նայեք, անցեք առաջարկները, որտեղ կետերով է, հեշտ չի այդ առաջարկները պրեզենտացիաները, բայց մենք պատրաստ ենք ավելի փոքր խմբերով դրան անդրադառնալու։ Շատ կարևոր է, այստեղ Ժաննա ջան, գիտեք, մենք ոչ միայն խնդիրները ճանաչենք, դրա ցուցանիշը որն է, որ կարողանաս քո խնդիրը ձևակերպես, քո լուծվելիք խնդիրը, ոչ թե նախարարությունից է խնդիրը գալիս, այդ կարող է այդպես էլ դու ուղղակի կատարես, քոնը չդառնա, անուքի մի հատ բան դառնա, իսկ երբ որ մենք կարողանում ենք ձևակերպել խնդիրը, այդ կլինի գետը համայնքում խնդիրը, այդ 3 կիլոմետրանոց հատվածում, թե 6 կիլոմետրանոց հատվածում, այդ կարևոր չէ, խնդիրը ձևակերպել, եւ այդ նշանակում ամբողջովին կենտրոնանալ խնդրի իրագործման վրա, հանրակրթությունը պետք է փոխի մեր կյանքը, մեզ նոր բան կարողություններ փոխանցի, պայմանավորվեցինք, չէ՞, պետք քննարկումների արդյունքում դրա համար մենք ունի ամիս ունենք, արդեն հեշտ կլինի ձևակերպել։